Պետերբուրգ քաղաքում, Ռուսաստանում եւ ուրեմն այդտեղ մեր թիմը մասնակցելու է, այսպես հերակա ցավոք սրտի, որովհետեւ չի բացվել, մենք պատրաստում ենք մեկնել, բայց քանի որ չի բացվել ավիա կոմունիկացիան Ռուսաստանի հետ, այդ իսկ պատճառով ցավոք սրտի մենք պետք է այսպես մասնակցենք, բայց այսպես էլ վատ չի, որովհետեւ մենք հնարավորություն ունենք նաև մեր լրագրողներին ցույց տանք, թե ինչ ենք անելու, ինչպես ենք անելու։ Այսօրվա ասուլիսին մասնակցում է մեր շատ հարգարժան եւ հայտնի հայ քաղաքական արվեստի մետր, մեր հարգելի պարոն Մամուլյանը, որը հանդիսանում է մեր ֆեդերացիայի փոխնախագահը, Հայաստանի ֆեդերացիայի փոխնախագահը, եւ ես դուք ինձ ավելի շատ ճանաչում եք քաղաքական գործընթացներից, բայց հիմա մի փոքր ավելի շատ ժամանակ կա, նաեւ զբաղվում ենք այսպիսի հետարքիր գործով, որը որ ռեստորանային սպորտի զարգացումն է Հայաստանում, ես ֆեդերացիայի նախագահն եմ Հայաստանի եւ համաշխարհային ֆեդերացիայի փոխնախագահը։ Համաշխարհային ֆեդերացիան ստեղծվել է 3 տարի առաջ, ֆեդերացիայի ղեկավարն է Ալեքս Ռաբինովիչը, որը ներկայացնում է Իսրայելը։ Այսօր ֆեդերացիայի մեջ կան շուրջ 30 երկրներ, որոնցից սակայն 13-ն են մասնակցելու առաջնությանը։ Առաջնությունը 3-րդն է, ասեմ, որ առաջին առաջնությանը Հայաստանը փորձեցին ներկայացնել, այսպես ասած, մեր Սփյուռքի բարեկամները, և առաջի անգամն է, որ Հայաստանը այս անգամ մասնակցում է հենց Հայաստանի Հանրապետությունից, երկրորդին չկար հայկական դրոշը, իսկ այս երրորդին դուք կտեսնեք հիմա մեր խոհարարը, Հովհաննես Մկրտչյանը, կներկայացնի նաև իր արվեստը։ Ասեմ, որ անցած տարի ստեղծվեց մեր ֆեդերացիան Հայաստանում, ցավոք սրտի մենք ունենք, մեծ պլաներ ունենք շատ, որ պետք է սկսեինք ուրեմն առաջնությունը Հայաստանի եւ այլն, բայց այս տեսակ, այս կորոնավիրուսը անիծյալը ուրեմն խառնեց նաեւ այս գործընթացը, եւ դրա համար մենք այդ առաջնությունը, Հայաստանի առաջնությունը չհասկացրեցինք, բայց այնուամենայնիվ մենք ինչ-ինչ աշխատանքներ կազմակերպեցինք, աշխատեցինք նաև ռեստորանների հետ, աշխատեցինք տարբեր հասարակական կազմակերպությունների հետ, եւ այսօր Հայաստանի թիմը պատրաստ է արդեն հանդես գալ, սա իսկապես նվաճում է, որ մենք մասնակցելու ենք, եւ մեր դրոշը եւ մեր անունը լինելու է ներկայացված աշխարհի առաջնությանը։ Ասեմ, որ նաև մեր ֆեդերացիան ահանգստացած է ռեստորանների ոլորտում ստեղծված իրավիճակով, թե մենք սպորտի ֆեդերացիա ենք, բայց իհարկե մեզ համար անտարբեր չէ այն, ինչ կատարվում է այսօր ռեստորանային բիզնեսում։ Մենք տեսնում ենք, որ այդ բիզնեսը գտնվում է ծանր վիճակում, և կարծում ենք, որ երկրի իշխանությունը պետք է միջոցառումների ծրագիր ներկայացնի, որպեսզի այս բիզնեսը չմեռնի, որպեսզի մեր ռեստորանների մակարդակը, սպասարկումը, որակը, ճաշատեսակների ուրեմն պատրաստման որակը եւ այլ եւ այլ, մենք կարողանանք պահել այն մակարդակի վրա, որին հասել էինք մինչ այսօր։ Այժմ խոսքը ուզեմ փոխանցեմ պարոն Մամուլյան։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ողջունել հարգելի գործընկերներ և շնորհակալությունս հայտնեմ, որ այս գործառույթը ձեզ հետաքրքրել է։ Այո, ռեստորանային սպորտը դա նորություն է, ընդհանրապես սպորտի որպես տեսակ, որպես սպորտի ձև, և ինչպես նշեց պարոն Բաբուխանյանը, վերջերս է ստեղծվել մեզ համար որպես խոհանոցի պատասխանատու։ Ես իհարկե ներկայացնում եմ նաև հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպությունը, և որպես խոհանոցի պատասխանատուներ մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք յուրաքանչյուր հարթակ օգտագործել
մեր խոհանոցը ներկայացնելու, մեր խոհարարական մշակույթը, մեր երիտասարդ խոհարարներին ներկայացնել համաշխարհային ասպարեզում։ Իրականում այն տեղը եւ այն դիրքը, որը իրավացիորեն մեզ է պատկանում, մեր խոհարարական համաշխարհային ասպարեզում, մեր հայկական խոհանոցին է պատկանում, մենք ենք այդ դիրքը տեղը լրացնելու, եւ կամաց կամաց յուրաքանչյուր առիթ պետք է օգտագործենք, որպեսզի հավուր պատշաճի ներկայացնենք մեր խոհարարական արվեստը։ Ընդհանրապես շփումների մեջ է, որ զարգացում պիտի ակնկալենք։ Ես կարծում եմ ընդհանուր մշակույթի առումով եւ մասնավորապես նաեւ խոհանոցի առումով շփումները տարբեր երկրների տարբեր ոչերի հետ կարող է նպաստել մեր խոհանոցի զարգացմանը։ Իհարկե չմոռանալով մեր ավանդական, մեր ազգային խոհանոցի հիմունքները, նրա տեխնոլոգիական, նրա գիտական, այսպես հիմունքները իհարկե պաշտպանելով։ Այսքան, շնորհակալություն։ Խնդրեմ։ Ես մի քանի հարց ունեմ, եթե կարելի է, պարոն Բաբուկյան, ո՞նց ցույց տվեք մտա առաջում, որ Հայաստանը ստեղծի ֆեդերացիա։ Ոչ թե մեզ մոտ ստեղծվեց, ճիշտ ասած, մեզ առաջարկեցին միջազգային համաշխարհային ֆեդերացիան, որը, որ ես ներկայացեցի, ով է ղեկավարը, առաջարկեցին ինձ, ընդ որում ասելով, ես երբեք չեմ զբաղվել ոչ սպորտով, ճիշտ ասած, ոչ էլ խոհարարությամբ։ Պարզապես ասեցին, որ այդ ֆեդերացիայի սկզբունքը մոտավորապես այսպես է, որ ֆեդերացիան ղեկավարի հանրային հայտնի մարդ, որը այս պահին չի կրում պետական, պաշտոնական, ուրեմն պարտականություններ, իսկ ուրեմն խոհանոցային, խոհարարային խնդիրները ղեկավարի, ով որ մարդ, ով որ Հայաստանում ամենահայտնի է այդ ոլորտում, և դրա համար մենք սկզբից ես իհարկե շատ զարմացա, բայց զգացի, որ դա իսկապես հետաքրքիր մի նոր ոլորտ է, իսկ խոհարարական պահերով իհարկե մենք խնդրեցինք և շատ շնորհակալ ենք, որ պարոն Մամուլյանը համաձայնվեց լինել ֆեդերացիայի փոխնախագահ, և ուրեմն իր վրա է այդ մասնագիտական հարցերը, և նա դրա պատասխանատուն է։ Այսպես եղավ, և կարծում եմ, որ լավ կլինի։ Մենք ունենք, որովհետև հիմա տեսեք, որ մեր խոհարարը արդեն սկսում է պատրաստել, մենք այստեղ ներկայացնում ենք, երևի պարոն Մամուլյան ավելի լավ կասի, ինչ ճաշատեսակներ ենք կազմակերպում, նաև կրակը, մեր բանը, մասնակիցները ասել են, որ չեմպիոնատին մենք պետք է ներկայացնենք հայկական կրակը, այսպես ասած, դա էլ նկարել։ Այո, իհարկե, յուրաքանչյուր մրցույթի մասնակցելիս նախ եւ առաջ ակնկալիքը հենց հաղթելն է, բնականաբար։ Իհարկե, ես նաև ընդունում եմ, որ մասնակցությունը ինքը արդեն հաղթանակել, բայց դա մի քիչ այսպես պատկերավոր ասած, մեր մասնակիցը մրցունակ է, իհարկե, նաև հպարտորեն պիտի նշեմ, որ Հովհաննես Մկրտչյանը Սեդրակն ուրան խոհարարական ստուդիայի շրջան ավարտը 7 տարի առաջ է ավարտել։ Ես իհարկե իր ընտրության մեջ որևէ կապ չեմ ունեցել, ես վերջում իմացել, որ ինքն է ընտրվել որպես Հայաստանի մասնակից։ Տեսեք, թեման և ազատ է, և պարտադիր։ Պարտադիր է մի քանի բաղադրիչի օգտագործմամբ, այսինքն եթե Աղցան է, Աղցանի մեջ անպայման պիտի լինի լոլիկ, վարունգ և տագդեղ, մնացածը ինքը կարող է, խոհարարը կարող է ավելացնել և ազատ այսպես ստեղծագործել։ Ընդհանրապես խոհարարական միտքը չի կարելի դնել տենց սահմանափակումների մեջ, ես որպես խոհարար, ընդհանրապես ես կարծում եմ, որ խոհարարի ստեղծագործ միտքը չի կարելի երբեք այդպես սահմանափակումների մեջ դնել, խոհարարը նույն ստեղծագործողն է, ինչպես նկարիչը, ինչպես երաժիշտը կամ եւ այլն, եւ չես կարող այդ մարդկանց ասել այս գույներից զատ, այլ ոչ մի գույներ չօգտագործես։ Նույնը խոհարարի չի կարելի ասել, որովհետև նա ամեն անգամ մի կերակուր պատրաստելիս իրենից է, իր ստեղծագործությունն է դա, որքան էլ որ կերակուրը լինի ճանաչված, այնուամենայնիվ
յուրաքանչյուր խորը պատրաստելիս իրենից հետ են նաև այդ որոշ ատրիբուտներ, որոշ բաղադրիչներ։ Եվ երկրորդ կերակուրը պատրաստվելու է հավի կրծքամսից, և այստեղ նույնպես ազատ թեմա է լինելու, թե ինչ խավարտով մատուցվի։ Երրորդ կերակրատեսակը նախատեսված է հորթի ֆիլեից, մեջկամասից, և նորից մատուցման ձևը ազատ ընտրության։ Ես այս ձևաչափը ճիշտ ասած հավանում եմ, սա լավ ձևաչափ է։ Իհարկե մրցումներ կան, որ շատ ավելի խիստ են ձևաչափի և ընդհանրապես այդ ներկայացնելու մեջ շատ ավելի կանոնակարգված են, բայց դրանք զուտ խոհարարական աստիճանակարգային մրցումներ են, որոնք այլ նպատակ են ընդառնում։ Ռեստորանային սպորտը, որը ինձ դուր եկավ գաղափարը, հենց դրանում է լավ, որ մենք կարող ենք ազատ ստեղծագործել, մենք կարող ենք ռեստորանային այդ հանրությանը, բիզնեսը, խոհարարական բիզնեսը, խոհարարական հանրությանը, խոհարարական արվեստի ներկայացուցիչներին համատեղ ցույց տալ աշխարհում, թե ոնց են աշխատում, օրինակ, խոհարարը, մատուցողը և բարմենը, ասենք, կամ խոհարարը, սրահի պատասխանատուն և, ասենք, մենեջերը։ Սրանք շատ լուրջ մոտեցումներ են, և կարծում եմ կնպաստի ոչ միայն ուղղակի խոհանոցի և ռեստորանային բիզնեսի զարգացմանը, այլ նաև երկրի գրավչությունը զբոսաշրջային այդ ընդհանուր դաշտում։ Շնորհակալություն։ Ես ճիշտ ասա, օնլայն է լինելու։ Այո, մեր հիմա մրցութային մասը օնլայն է լինելու, և բնականաբար, եթե գնահատման չափորոշի մեջ կա համի մասին, իհարկե օնլայն տարբերակով համաշատ դժվար է փոխանցել ժյուրին, բայց տեսքը, մատուցման ձևը և համադրելիությունը մթերքների, մենք կարող ենք ազատ ցույց տալ ժյուրին, և ժյուրին կարող է նաև հեռավար այսպես գնահատել համադրելիությունը, մշակման եղանակը, ջերմային կամ սառը և նաև մատուցման ձևը, բայց համը մենք արդեն կուժենք։ Համի մասով կարծում եմ որևէ մեկը աշխարհում դեռ չի կարող կասկած և չի արտահայտել կասկած հայկական խոհանոցի մասին, և հետայսու վստահ եմ, որ նույնպես ոչ մեկը չի կարող կասկած առաջացնել հայկական մթերքի, հայկական խոհանոցի բազմազանության, համի և նրա տեսքի մասին։ Ես նշեցի, կա բաղադրիչներ պարտադիր, և բաղադրիչների հետ մատուցման հետ կարող ենք մենք մեր երևակայությունը այստեղ դնել և մատուցել որոշ մտահղացումը մերը պիտի լինի մատուցման և որոշ մթերքների համատեղելության, այսինքն խավարտը, օրինակ, միսը նշված է, նշեցի ես արդեն, հորթի փապկամիս կամ ֆիլե, բայց խավարտը, որով պիտի մատուցենք, մենք ենք որոշում, մենք իմիջարյոց կարող ենք տեղական մթերքներ օգտագործել, կարող ենք օգտագործել նաև տեղայնացված մթերք։ Եվ եթե քայլա վերջացի, երբ ծանոթանում էի թեման, ուրեմն ամեն երկիրը թիմ ան ներկայացնում, երեք հոգի, խոհարար, մատուցող, սոմելիե, մեր մոտից են երեք հոգի, միայն խոհարար։ Մեր մոտից այս պահին միայն խոհարարն է իր օգնականով, և քանի որ ընթացքը հեռավար է, մենք չենք նախատեսել այսպիսի այսպես ներկայանալ, և մի քիչ կանոնակարգից մի քիչ շեղվել ենք, բայց իհարկե այդ մրցույթի կազմակերպիչների նաև հավանության։ Բնականաբար մրցույթը ունի որոշակի կանոններ, և մենք իրենց թույլտվությամբ կամ իրենց տեղեկացմամբ են նաև միայն խոհարարը ներկայացրել։ Ընդհանրապես, տեղեկացնեմ ձեզ, որ կարգը ճիշտ եք ասում, բայց այս տարի բոլոր թիմերին առաջարկվել է հանդես գալ միայն խոհարար և, եթե պետք է, օգնական, ինչու, որովհետև Ռուսաստանում են գործում սահմանափակումներ որոշակի, և այս բոլոր թիմերը այս տարի այդպես են հանդես գալու, և մենք էլ իհարկե խնդրեցինք, որ քանի որ բոլորը այդպես են հանդես գալու, մենք էլ ուրեմն մտնենք այդ ժամանակավոր կանոնակարգի մեջ։ Սա համաշխարհային ֆեդերացիայի որոշումն է,
որ այս տարի խոհարական այդ մրցույթը առաջնությունը կանցնի այս ֆորմատով։ Շնորհակալություն, հաղթանակը այո նաև կերտվում է, երբ որ բոլորն են ցանկանում, ընդհանրապես գերագույն պատրաստելու մեջ կա նաև էներգետիկ դաշտ, այստեղ կարծում եմ այս վայրը նույնպես մեծ նշանակություն է ունենալու, և համարյա թե վստահ եմ, որ այնուամենայնիվ մենք լավ արդյունք ունենանք։ Շնորհակալություն։ Պետք է շնորհակալություն հայտնենք նաև Դիլիջան գարեջուր ընկերությանը, որը որ հովանավորն է մեր թիմի,